Geliyoruz, kom. Şarj. Ach böyle kanarız. Գրիգորյանիս կմաց հասնել որի միջից են եղե։ Երկուսի ուղևորն են ամեն մեքենայի միջից։
Քարշակը Քարշակը գալիս է, չէ՞։ Էլի վթարա է, ընդից է գալիս։ Բայ։ Ինչ է։ Բան չկա։ Չկա։ Դենա լավ որ սիզելի ջարդը։ Ծանր է։ Կանչել են Երևանից, բայց ծանր է, հա որ ծանր է։ Վարդն է, հա։ Տեղափոխում են արդեն։ Տեղափոխում են արդեն։ Հա, բրիգադը արդեն ստեղ է, տեղափոխում։ Երջի մերը մահացել է սրան։ Մեր ու տղայն։ Ես են համ մեր ու տղա։ Հա։ Եդև է աչուն անստացել է։ Չէ, դեմ աչել։ Հադուշպով անկո տարես պասել է երկ պրվին է։ Երևի ծապաց է պատ Հազա դեպ չելնի այն մարդ։ Հազա մարդ։